21-ամյա անկախ Հայաստանում ձևավորված ավանդույթներից է Հայաստանի Հանրապետության նախագահի մրցանակի համար լավագույն մարզական ընտանիք ամենամյա մրցույթի անցկացումը։ Առաջին անգամ մրցույթն անցկացվել 2004 թվականին 54 ընտանիքի մասնակցությամբ։ Ընտանիքների թիվը տարեստարի ավելացավ՝ 80, 86, 106, 126, 171, 347։ 2011 թվականին նրանց թիվը հասավ 1122-ի, իսկ լավագույն մարզական ընտանիք 2012-ին մասնակցեց 1475 ընտանիք։ Սյունիքի մարզը, մասնավորապես մարզկենտրոն Կապանը, մշտապես աչքի է ընկել ակտիվ մասնակցությամբ։ Այս տարի մրցույթի առաջին համայնքային փուլին մասնակցել է 35 ընտանիք։ Հաղթող ճանաչված 9 ընտանիքներն այնուհետև երկրորդ փուլում մրցելով մարզի մյուս տարածաշրջանների ընտանիքների հետ կրկին ճանաչվեցին լավագույնն ու հուլիսի 9-ից 14-ը Ծաղկաձորում Հանրապետության մյուս մարզերն ու Արցախը ներկայացնող ընտանիքների հետ մասնակցեցին մրցույթի եզրափակիչ փուլին։ Նշենք, որ մրցույթն անցկացվեց 3 տարիքային խմբով։ Մասնակիցները իրենց ուժերը չափեցին 6 մարզաձևից՝ թենիսի գնդակի նետում, բասկետբոլի գնդակի նետում, պարանի ձգում 30 մետր խաղային փոխանցումավազք, 80 մետր խաղային փոխանցումավազք և հեռացատկ։ Եզրափակիչ մրցույթը կայացավ Հայաստանի Հանրապետության սպորտի և երիտասարդության հարցերի փոխնախարար Խաչիկ Ասրյանի անմիջական պատասխանատվությամբ։ Հուլիսի 14-ին Ծաղկաձորի գլխավոր մարզաբազայի ատլետիկայի մարզադաշտում տեղի ունեցավ եզրափակիչ մրցումների փակման հանդիսավոր արարողությունը։ Միջոցառումը բազմաթիվ հյուրերի ու Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանի հետ իր ներկայությամբ պատվել էր նաև Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը։ Փակման արարողությունը սկսվեց մասնակից 108 ընտանիքների հանդիսավոր շքերթով։ Հայաստանի Հանրապետության սպորտի և երիտասարդության հարցերի նախարար Վարան Ռոստոմյան, Հայաստանի Հանրապետության նախագահի մրցանակի համար լավագույն մարզական ընտանիք մրցույթի եզրափակիչ փուլի մասնակիցները պատրաստ են փակման արարողությանը, զեկուցող Խաչիկ Ասրյան։ Հայաստանի Հանրապետության նախագահի մրցանակի համար լավագույն մարզական ընտանիք մրցույթի եզրափակիչ փուլի մասնակիցներին ողջույն։ Մասնակիցներին ողջունեց ու առաջինը շնորհավորեց սպորտի և երիտասարդության հարցերի նախարար Հրաչյա Ռոստոմյանը։ Մեծ արգով պարոն նախագահ, հարգելի հյուրեր, մրցույթի մասնակիցներ, Հայաստանի Հանրապետության սպորտի և երիտասարդության հարցերի նախարարության անունից ողջունում եմ ձեզ Հայաստանի Հանրապետության նախագահի մրցանակի համար լավագույն մարզական ընտանիք մրցույթի եզրափակիչ փուլի մասնակցելու համար։ Վերջին տարիներում Հայաստանի Հանրապետությունում մեծ ուշադրություն է դարձվում սպորտի և ֆիզկուլտուրայի զարգացման հարցերին։ Կազմակերպվում են բազմաթիվ միջոցառումներ, որոնք ուղղված են առողջ ապրելակերպի և մասնակցական սպորտի զարգացմանը։ Վերանորոգվել են բազմաթիվ մարզակառույցներ, ունենք շոշափելի ձեռքբերումներ նաև մարզական ոլորտում։ Այս մրցաշարը, որը անցնում է վերջին 9 տարիներում, իր գլխավոր նպատակներից է սպորտի միջոցով ամրապնդել ընտանեկան գաղափարները և առողջ կենսակերպի արմատավորումը։ Եզրափակիչ մրցույթի 6 մարզաձևերից առանձին մարզաձևերում 3 տարիքային խմբերի հաղթած 18 ընտանիքներ նախարարի կողմից պարգևատրվեցին հավաստագրով ու 100 հազարական դրամով։ Պարգևի արժանացան նաև Սյունիքի մարզը ներկայացնող Ադամյանների և Հարությունյանների ընտանիքները, առաջինը պարանի ձգում, երկրորդը բասկետբոլի գնդակի նետում մարզաձևերում հաղթող ճանաչվելու համար։ Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանը ավանդույթի համաձայն դրամական պարգևներ հանձնեց միջոցառման ամենակրտսեր մասնակիցներին։ Շատ ուրախ եմ այսօրվա այս մասնակցության համար, այս մրցաշարի համար, որը արդեն քանի տարի է կազմակերպվում է նախագահի շնորհիվ, որ ավելի կարողանան մեր ընտանիքները հիմնականում սպորտը սիրեն և երեխաները, որը փոքրուց արդեն տեսնեն, թե ծնողները ինչով են զբաղվում և դա շարունակեն։ Այսօր տեսանելի է, որ այս տարիների ընթացքում գնալով ավելի մասսայական է դառնում։ Դա ողջունելի է և հիմնական մեր նպատակն է, որ ավելի մասսայական դառնա սպորտը, որ երեխաները կարողանան փոքրուց պարապել, զգալ,
պատրաստվել, որ մրցանակներին մասնակցել մրցույթներին եւ կարողանան հաղթող ճանաչվել։ Ես ձեր բոլորին այսօր շնորհավորում եմ այս մրցաշարի կապակցությամբ։ Հայաստանի Հանրապետության նախագահի մրցանակի համար լավագույն մարզական ընտանիք 2012-ի եզրափակիչ փուլի հաղթողներին պարգևատրեց նախագահ Սերժ Սարգսյանը։ Եզրափակիչ փուլում առաջին տեղի գրաված ընտանիքները արժանացան 500 հազարական, երկրորդ տեղը 400 հազարական և երրորդ տեղը 300 հազարական դրամ պարգևի։ Նշենք, որ մրցույթի այս տարվա բյուջեն կազմել է 69 միլիոն դրամ, որից 51 միլիոն դրամը նախատեսված էր պարգևատրման ֆոնդի, իսկ 18 միլիոնը կազմակերպչական աշխատանքների համար։ Նախագահ Սերժ Սարգսյանը, շնորհավորելով մասնակիցներին, հույս հայտնեց, որ առողջ ապրելակերպի գաղափարը կարմատավորվի յուրաքանչյուր հայ ընտանիքում։ Շնորհավորում եմ բոլորիդ այս փայլուն մրցումների եզրափակման կապակցությամբ, շնորհավորում եմ մասնակիցներին, կազմակերպիչներին, իհարկե նաև հաղթողներին, որովհետև անկախ նրանից հաղթանակը մեծ է թե փոքր, այն թանկ է, մանավանդ եթե ձերք ես բերում ազնիվ պայքարում։ Ուրախ եմ, որ լավագույն մարզական ընտանիք մրցումները տարեստարի ավելի մասսայական են դառնում, և երբ որ մրցումները սկսում էինք, այն ժամանակ մի քանի տասնյակ ընտանիքներ էին մասնակցում, իսկ հիմա, ինչպես նշվեց, հազարավոր։ Իսկ մեր նպատակն է, որպեսզի տասնյակ հազարավոր ընտանիքներ մասնակցեն այս մրցումներին, մեր նպատակն է, որպեսզի 100 հազարավոր հայկական ընտանիքներ զբաղվեն սպորտով։ Լավ, մի այսպիսի ասացված կա, ասում են, ինչքան մոտ բնությանը, այնքան հեռու բժիշկներից։ Եվ եթե մի քիչ ձևափոխեն, կարող ենք ասել, որքան մոտ սպորտին, այնքան հեռու հիվանդություններից։ Բայց ամենակարևորը նա է, որ այս մրցումները ընտանեկան համերաշխությանն են նպաստում։ Եվ ես չեմ պատկերացնում անհամերաշխ ընտանիք, որ կարողանա մասնակցել այս մրցումներին և առավել ևս հաղթանակ տանի։ Իսկ ընտանեկան համերաշխությունը օգնում է հաղթահարելու մեր կյանքում եղած դժվարությունները, օգնում է ավելի լավատես լինելու, օգնում է ավելի քիչ քրտմնջալու, օգնում է ավելի քիչ դժգոհելու և օգնում է ընդհանրապես լավատես լինելուն։ Իսկ համերաշխ ընտանիքը մեր համերաշխ հասարակության անհրաժեշտ և բաղկացուցիչ մասն է։ Այնպես որ մասնակցելով այս մրցումներին, մի կողմից բնականաբար տարվա ընթացքում պարապելով դուք առողջ ապրելակերպով եք ապրում, մյուս կողմից նպաստում եք մեր երկրի, մեր հասարակության զարգացմանը։ Մեկ անգամ ևս շնորհավորում եմ բոլորիդ և ձեզ էլ կոչ եմ անում լինել տարածողը այս գաղափարի։ Յուրաքանչյուրը ձեր բնակավայրում, ձեր կոլեկտիվներում պետք է պրոպագանդեք, տարածեք այս գաղափարները։ Մեկ անգամ ևս բոլորիդ շնորհավորում եմ և շնորհակալ եմ մասնակցության համար։ Վերջում ընտանիքները լուսանկարվեցին նախագահի հետ ու մասնակցեցին տոնական ճաշին։ Նրանք միմյանցից բաժանվեցին հաջորդ տարի կրկին հանդիպելու ակնկալիքով։ Լավագույն մարզական ընտանիք 2012 մրցույթից Հարությունյանների ընտանիքը վերադարձել է հարուստ տպավորություններով ու հաճելի հիշողություններով, ուրբաթ նրանք խոստուպ հեռուստաընկերության հյուրն էին։ Մրցույթին մասնակցության քառամյա փորձը վերջապես հաջողություն ունեցավ։ Բասկետբոլի գնդակի նետում մարզաձևից միջին տարիքային խմբում նրանք գրավեցին առաջին տեղը։ Արդեն 4 տարին է մասնակցում ենք այս մրցմանը ու միշտ ձգտում ենք, ամբողջ տարին սպասում ենք, որպեսզի էլի մասնակցենք ու հասնենք հաջողության։ Դե հիմնականը մարզական ձևեր են, որին ծանոթ ենք, ինքը սպորտսմեն լինելով, աղջիկս հաճախում է թեթև ատլետիկա, գինս աշխատում է, չի հասնում։ Տարվա մեջ մի քանի ժամանակ ինքը մարզում է, այնքան որ պատրաստ է այդ մարզաձևերի,
որ կարողանա։ Դե ինչպես շեշտեցի 4-րդ տարին է, բայց 3 անգամ արդեն հասել ենք եզրափակիչ փուլ, ծաղկաձորում է եզրափակիչ փուլը, առաջին փուլը քաղաքային փուլ է, Կապանում, երկրորդ փուլը մարզային փուլ, Սյունիքի մարզում, իսկ եզրափակիչ փուլը արդեն ծաղկաձորում, հանրապետական փուլ։ Այս տարի հաջողվեց 1 մարզաձևում հասնել հաջողության առաջին տեղ գրավել բասկետբոլի գնդակի նետում մարզաձևում, որի համար պարգևատրվեցինք 100,000 դրամով և հավաստագրով Հայաստանի Հանրապետության սպորտի նախարարի կողմից։ Հարությունյանները օրինակելի սպորտային ընտանիք են, մայրը Աննան թեև ժամանակին որևէ սպորտաձևով չի զբաղվել, բայց մրցումներին բավականին պատրաստված ու հաջող է ներկայանում։ Նա կարևորում է ընտանիքի ֆիզիկական պատրաստվածությունը։ Առաջին տարին մասնակցելը հետաքրքրություն էր, դա ինչ է, արդեն որ մրցակցությունը կա, ձգտում կա, շարունակում ես մասնակցել, բայց արդեն եզրափակիչ փուլում, ծաղկաձորում այն սպորտային ընտանիքները, որ տեսնում ես, իրանց ձգտումը, դու անկախ քեզանից ոչ սպորտսմեն լինելով, ցանկանում ես ինքդ հաջողության հասնել, այնտեղ մի տեսակ հետաքրքիր բան կա, որ դու անկախ նրանից հանրապետական փուլում դու քո ընտանիքը չես ներկայացնում, ներկայացնում ես մարզը, ուզում ես, որ մի անգամ էլ մեր մարզը մրցանակային տեղ գրավի, մեր մարզի անունը ասեն առաջին տեղ, միտակ այդ ձգտումը կամ առաջին տեղ գրավողը այնտեղ ճաշկերույթի ժամանակ նստում է նախագահի մոտ, շատ հետաքրքիր է, ծանոթանում ես ընտանիքների հետ, շփվում ես, մի քիչ առօրյայից կտրվում ես այդ ամենօրյա աշխատանքից, հոգսերից, մոռանում ես պահի տակ ամեն ինչ, չեմ կարի ասեմ ինչ կա, բայց լավ զգացողություն տալիս է։ Ամենավառ տպավորությունները մրցույթից ստացել է նրանց դուստրը Միլենան։ Նա 6 տարեկան էր, երբ առաջին անգամ մասնակցեց մրցույթին։ Հասակակիցների կողքին Միլենան մշտապես աչքի է ընկել ճարպկությամբ։ Լավ տպավորություն եմ ստացել, այնտեղ ամեն ինչ լավ էր, ծանոթացել եմ նոր ընկերներ, եմ ձեռք բերել և նրանց հետ միշտ ընկերություն եմ եսան։ Միավորները հավասար էր մեկ ընտանիքի հետ, հավասարի դեպքում հաշվի են առնում երեխայի տարիք, ու իր տարիքի, քանի որ փոքր էր տարիքով, ու այդ մրցանակը առաջի տեղում են գրավեցինք։ Հաջողությունը ոգևորել է Հարությունյանների ընտանիքին և նրանք որոշել են լրջորեն պարապել ու հաջորդ տարի նախագահի մրցանակին արժանանալ։ Քաղաքային փուլի կազմակերպվածությունը, մարզային, հանրապետականն էլի ավելի շատ լավ է, կազմակերպվածությունը շատ լավ է, այս տարի աճը կա, շատ լավ է, գոհ ենք։ Սպասում եմ, որ մյուս տարի էլ հաղթենք և ծաղկաձոր մրցանակային տեղ գրավենք։ Հարությունյանները խոստացան, որ կրկին մարզը ներկայացնելու պատվին արժանանալու դեպքում ամեն ջանք կգործադրեն, որպեսզի նվաճեն գլխավոր մրցանակը։